Մոտարապես ենց էր հարցը, երկրագնդում ինչա կատարվում, ասեք ինձ։ Հիմա կոնկրետ հարց վեք, կոնկրետ բան կարող պատասխանեմ։ Կոնկրետ, վարագուրում են կեղծ աճերով, տնտեսական ցուցանիշներով։ Տնտեսական աճը Հայաստանում լավ մեկնաբանված է Արմագետոն հրապարակումներում, 6 հրապարակում ա եղել։ Արմագետոնի վիդեո տարբերակը հիմա անում ա H2 հեռուստաընկերությունը, նույնպես հետևեք, կարդացեք։ Եվ քանի որ չեմ ուզում ձեզ անպատասխան թողնել, հիմնականում պատերազմով պայմանավորված 3 գործ ունա սկսել աշխատել։ Առաջինը մենք ահագին արտահանում ներմուծ ունում ենք Ռուսաստանից, որը նպաստում ա տնտեսական աճին, բայց բյուջե չի բերում, փող չի բերում։ Երկրորդը եկել է Հայաստան 120 000 ռուս, 11 000 արդեն հետ են գնացել, 110 000 մնացել են այստեղ, նրանք իրենց հետ ընդհանուր առմամբ բերել են 8 միլիարդ դոլար թող։ Այդ 8 միլիարդ բերածից մոտ կեսն արդեն դուրս է եկել, մյուս կեսն էլ դուրս գալու ճանապարհին է, երկրից գնացել։ Բայց այնուամենայնիվ բանկերի վարկային պորտֆելը համալրվել է, եւ որը թույլ է տալի բանկերին վարկեր տալ եւ կառուցողներին եւ ապագա տուն գնողներին։ Նիկոլ Փաշյանը բռնում է, դատարկում է հանրապետությունը, շրջանների դեմ մարդկանց, ասում է արկեզեսի բարդ, ես էլ տունը կառնես։ Այսինքն այս երևույթը կա, բայց ժողովուրդը շարունակում աղքատել։ Երրորդը, ուրեմն, եթե բեկնայում ենք տնտեսության դինամիկան վերջի 5 տարիներին, ապա պետք է խոստովանենք, որ այսօրվա վիճակով, օրինակ, թոշակառուներն ապրում են 22% ավելի վատ, քան թե 2018-ին։ Աղքատությունն աճել է մոտ 15% ավելա, դա 24.5% դառնա 27։ Ծայրահեղ աղքատությունը համարյա թե կրկնապատկվել է։ Եվ սա ֆենոմեն է, երկիր, որը 7-8 միլիարդ դոլար փող ա ստացել, չեմ ասում բոլորը, բայց թոշակառուները եւ բնակչության մի զգալի հատվածը, որը կապված է դրսի տրանսֆերների հետ, աղքատացել։ Եվ ուրեմն չորրորդը, դա բերել է դրամի անարգի արժեզրկման, իսկ մեր բնակչության մոտարապես 32%-ը ապրում է դրսից եկող փողի հաշվին, բնակչության այդ հատվածը նույնպես աղքատացել։ Այո, մենք ունենք պետական աշխատողների աշխատավարձը բարձրացում, որը հիմնականում այդ պրեմիաներն է, որ տալիս է իր իսկ մարդկանց, եւ բիզնեսում աշխատող մարդկանց եկամուտների որոշակի բարձրացում։ Բայց մենք ունենք թոշակառուների, ինչպես նաեւ տրանսֆերների վրա նստած մարդկանց վիճակի բարձրացած վատացում։ Այս մարդկանց թիվը, որոնց վիճակը վատացել է, ավելի քան թե այն մարդկանց թիվը, որոնց վիճակը լավացել է։ Միջին հաշվով մարդիկ ապրում են ավելի վատ, քան թե 2018-ին։ Ասում են, որ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական օրակարգերի հաջողության դեպքում կապրեն ավելի լավ եւ կունենանք լավ հարաբերություններ, առևտուրը կաճի, տնտեսություն կլինի, կոնկրետ մերձ իշխանական օլիգարխներ կան, որ ոգևորված են այդ հարաբերությունների կարգավորմամբ, ի՞նչ կունենանք։ Մեծ բան չեն կունենա։ Թուրքիա հետ այսօր էլ մենք ունենք 300-ից 500 միլիոն դոլարի տարեկան առևտուր։ Տրանսպորտային ծախսերը մի փոքր կպակասեն, որը 3-4%-ով կավելացվում է այդ առևտուրը, այսինքն 500 միլիոն դոլարը կարող է դառնա 550 միլիոն։ Դա Թուրքիայի մասով։ Ադրբեջանի մասով ես առաջիկայում մեծ ակնկալիքներ չունեմ, ասենք այնպես չի, որ մենք կսկսենք ադրբեջանական գազ ստանալ, տեսեք Վրաստանը շատ սուղ է օգտվում այդ հնարավորությունից։ Հետո ադրբեջանական գազը Եվրոպային վաճառված է մինչև 2035, եւ ես ընդհանրապես չեմ խոսում Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերություններ, որովհետեւ քաղաքական հարաբերություններ, նկարտումները հայկական հողերի նկատմամբ, զավթումները, դրանք վերջ չեն ունենա, քանի դեռ Հայաստանում կա թույլ իշխանություն։ Արդյոք նաեւ այդ համատեքստում է այսօր խաչը։ Ես իրենք հարցեր չունեմ, ես ասած բանը կարել։ Պարոն Բադրաճյան, լիազորել ենք քունին։ Արդյոք նաև այդ համատեքստում է այսօր պարոն Խաչատուրովը թիրախավորված այս ադրբեջանական օրակարգերը իրացնելու։ Տեսեք, օրինակ այսօր առավոտյան լուր եկավ, թե Սյունիքում էլի ներխուժում կա, էլի դիմադրություն չկա, իհարկե դա պետք է ստուգել, բայց իմ կարծիքով գոյություն ունի ադրբեջանա-թուրքական պահանջ, որը դեռ չի ստացել մարմնավորում ինչ-որ գրավոր պաստաթղթի մեջ, բայց որը կատարում են Հայաստանի իշխանությունները, այն է, որ Հայաստանի հանրապետության նկատմամբ բանակազրկում իրականացնել։ Ինձ թվում է այդպիսի բան կա, որովհետև իրար հետևից էս թիրախավորվում են ու շարքի ցանվում են այն մարդիկ, որոնք կարող են, որոնք լուրջ խոսք կարող են ասել բանակում։ Եվ նկատելի է նաև, որ բանակում հաճախ, չեմ ասում միշտ, բայց հաճախ դերչես նաև ամենաբարձր պոստերը ինչ-որ խզիկներ են նշանակում։ Ուրիշ Բագրատյան, ուրիշ
5-րդ ալկից։ Հա։ Բայց Տաբուշի գյուղերի հետ կապված այդ խոսակցությունները նորից ակտիվացան ու այդ ֆոնին այսօր Գրիգորի Խաչատուրովի դատական նիստն է։ Հա։ Դու կապ չեք ունեցում այդ ամեն ինչը մեկը մյուսի հետ։ Կապ կա, իհարկե, բայց ես ուզում եմ հիշեցնել, երբ որ ես ասում եմ, որ այսա քարքին կտան Գարիկ Սարգսյան կար, ինչ որ ես անազգանուն եմ հիշում, ասում եմ, կարս գս մի հատ ստեղ խաշուտենք։ Իս տաուշից մի հատ նախքին։ Պետք է նկատեք նախքին։ Դա Գարիկ Սարգսյան չգիտեմ ինչի պաշտոն է։ Եվ մեկ էլ մի հատ մարս պետք է, բանը, Տավուշում Հայկ Չոբանյանը։ Բայց ես քեզ դատի եմ տալու, հիշում եք այս պատմությունները։ Բանը թերթերից մեկ էլ չեմ ուզում անմտամ, ասաց, ամոչ Բագրատյան, այդպես բաներ եք ասում։ Դե հիմա գնացեք դուք ինքներդ պատասխանեք Հայկ Չոբանյանին։ Գարիկ Սարգսյանին գնացեք պատասխանեք։